հայ գրականության մեծագույն լեգենդներից մեկը մյուս ոչ պակաս մեծ լեգենդի Համո Սահյանը Պարույր Սևակի վաղաժամ մահվան դեպքից հետո գրել է. Ինչպես ապրեմ առանց քեզ, սիրելի Պարույր, դու հաց էիր ինձ համար, օդ էիր ու ջուր, անհնար է հավատալ, որ չկա սիրոք, դու իմ եղբայր, դու իմ պապ, իմ գիր, իմ խելոք, իմ անզիջում անողոք և իմ քմահաճ, Կոմիտասյան իմ մորմոք, իմ տնավեր լաճ, իմ հանճարեղ, իմ հիմար, իմ բղտոր, իմ ջինջ, բահի զնգոց, խոփի վար, ամեն ինչ, դու մատչելի մարդ համոտ, դու և անառիկ, մարգի համեմ, լանջի խոտ, բարձունքի ծաղիկ, դու մի բանակ, դու մի զորք, դու մի տողմի շյուղ, դու հրթիռի հրացոլք ու երթիկի ծուղ, ինքդ քեզնից հասարակ, ինքդ քեզնից վեր, դու գալիքից առած վարկ, անցյալի նվեր, դու դպիր ու շինական, դու անխոնջ գրիչ, դու իմ անտեր տիրակալ և տիրական խիղճ, ուտում էինք մեր բախտին երանի տալով, ապուրը նույն ամանից և նույն գդալով, հիմա ես ում հետ կիսեմ հավատամք ու հաց և ում զրույցը լսեմ մինչև լուսաբաց, ինչ ես անում առանց ինձ, ում ես խրատում, ում համար ես ձեռագիր երգերդ կարդում, չես ընդունում դու արդեն կանչ ու հրավեր, ոչ էլ մեզ ես ընդունում տոլլաճ տնավեր, չես ընդունում, բայց կգամ, սպասիր քիչ էլ, զրույց կանենք վիճելով մինչև ուշ գիշեր, այսինչ խավար է այսպես իմ սրտին իջել, անհուն էր երկինքդ, ախ երևի ինքդ քեզ խանդեցիր, տունդ սասնա տուն էր, հիմքը հաստատուն էր, դու քանդեցիր, քեզ խավարն ու ցուրտը, մեզ լույսի խորհուրդը ավանդեցիր,